Միացրած է։ Միգրոֆոնը միացրած չի։ Միացրած է։ Ահա լավ է։ Այ նախագահ չի տեսել։ Պայմանավորվենք այսպես։ Դրագում եք ով գնացեք։ Լավ, մի նեղվեք։ Դրամա ձեզ ասում մի քիչ առաջ եկեք, որ սենց իրար չսպանեին։ Մի սպանեք։ Պայմանավորվենք այսպես։ Քանի որ դեռևս այս պահին չկա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի որոշում, որով դադարեցվում է գործող նախագահի լիազորությունները, այդ խոսակցությունը պետք է տեղի ունենա վաղը եւ գեղեցիկ չլինի, որ այսօր որևէ մեկնաբանություն անենք, նաեւ դեռևս մարդը հնարավորություն ունի կարող է դիմում է հետ վերցնել։ Այսինքն ստացել եք առաջարկ, ճիշտ հասկացա։ Չէ։ Առաջարկ եղել է ձեզ։ Ինչին վերաբերյալ իմ աննոր շրջանառումը։ Թեկնածու դառնալ։ Ու տեսականորեն պետք է շրջանառվեր։ Բարձ ասեմ ձեզ, հաշվի առնելով բոլոր այն չափանիշները, որ ասենք 40 տարեկանից բարձր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ճանապարհանցած մարդ, նաև այսօրվա նախարար, այդ պայմաններում ոնց որ թե կարելի է ենթադրել, որ ես կարող եմ հայտնել այդ ցուցակում հաշվի առնելով, որ որպես նաև այսօրվա կառավարության անդամ, նաև քաղաքական թիմի անդամ, ես կարող եմ առաջադրվել։ Իսկ ասացեք առաջարկ պարոն նախարար եղել է ձեզ։ Մենք այդ խոսակցությունը դեռևս չի եղել։ Պարոն նախարար, ճանապարհից խոսեցիք, պաշտոնական կայքեջերում ինչու է ձեր կենսագրությունը, այսպես ասած, խմբագրված եւ որևէ հիշատակում չկա հակ անդամակցության։ Չէ, ես մեղավորությունը իմն է։ Որևէ ես այսպես ձևակերպեմ, որ ճիշտ լինի, ես 17 թվականի ընտրություններից հետո իմ կուսակցական գործունեությունը դադարեցրել եմ։ Բայց անկուսակցական պետք է լինեք։ Գիտեմ, ես համարում եմ ինձ անկուսակցական, այստեղ մի խնդիր կա, որ հիմա ես կճշտեմ, որովհետև ես ինքս իմ մեջ այդ կուսակցական գործունեությունը դադարեցրել եմ, ուղղակի ֆորմալ առումով այնտեղ դիմում լինելու կամ չլինելու հանգամանքն է, որ հիմա ճշտվում է։ Պատասխանեք պարոն Խաչատուրյանի։ Ասեցի ձեզ, չէ, խմբագրվելու կարիք չկա։ Ես իմ կենսագրության ինչ որ տարբեր տեղերում տարբեր բաներ եմ գրել, մոտեցումը հետևյալն է եղել, պաշտոնապես ես աշխատել եմ, այսպես ասած եմ, որ սովետական միությունում կար աշխատանքային գրքույկ, մինչև 99 թվականի մայիս ամիսը, երբ որ դադարեցրել եմ, ազգային ժողովի падգամավորության ժամկետը դրանալուց հետո դադարեցվել է իմ աշխատանքային գործունեությունը։ Նույն տրամաբանությամբ առաջին նախագահի խորհրդական լինելու հանգամանքը։ Չի խմբագրվել, այդտեղ միշտ կա գրված։ Առաջին նախագահի խորհրդականը կա, ամեն ինչ կա, ուղղակի միայն այդ խնդիրն է, դրանից հետո ես տարբեր տեղեր, տարբեր ձևերով եմ գրում, հասարակական տարբեր կազմակերպությունների համագործակցություն, արմատը, այլընտրանքը, հայազգային կոնգրեսը։ Պարոն Խաչատուրյան, իսկ ձեզ չի անհանգստացնում նախագահին տրված այդ քիչ լիազորությունները։ Իսկ արդեն դրա համար եմ ասում, եկեք խոսենք վաղը, երբ որ այդ ամեն ինչը հստակեցվի, բայց քիչ եք տեսնեմ։ Բայց ինչ խնդիր կա։ Հայ հերթի, բայց ինչ խնդիր կա։ Վաղը մի օր։ Լսեք, ես գոնե դուք բոլորդ գիտեք, որ ես երբևիցե մամուլից չեմ, այսինքն չեմ հրաժարվել կամ մամուլից չեմ խուսափել։ Կառավարության նիստերից հետո եղել եմ, կարող եք հարցերը տալ, առավելևս երբ որ այսպիսի մթնոլորտում է տեղի ունենում, ինձ համար միշտ հաճելի է։ Բայց այն ամենը ներդաշնակ է։ Ավելի այդ նախագահի պաշտոնում ավելի շատ օգուտ կտա պետությանը, թե Հիմա հեսա կգամ, ոչինչ։ Լսեք, բարդ հարց եք տալիս։ Այն ինչ որ պաշտոնում որ հիմա ես գտնվում եմ, հավատացեք, ես 6 ամսի 4-ին կլրանա, ես ինձ բավականին լավ եմ զգում այն առումով, որ նաև տեսնում եմ հեռանկարները, ամենակարևոր իմ անհանգստությունը այս պաշտոնին նշանակելուց ես չէի կասկածում, ոչ թե մեծամտություն մի համարեք, ուղղակի իմ կառավարման փորձը, իմ անցած ճանապարհը ինձ թույլ է տալիս նաև ինքս իմ մեջ որոշում կայացնելուց հաշվի առնել, որ ես կարող եմ ինչ որ բան անել։ Հիմա համոզված եմ, որ շատ ավելի անելիքներ կարող ենք անել, որովհետև բացի ինձ նախարարությունում կա շատ լավ աշխատող թիմ եւ ամենակարևորը կառավարությունում կա հասկացվածություն եւ գնահատելու այն ամեն ինչ որ մենք արել ենք եւ ինչ ուզում ենք անենք։ Իսկ հավատացած եղեք, որ շատ ծրագրեր կան, որոնք կարիք կան եւ կարվեն։ Հիմա ընթացքը ցույց կտա, եթե ինչ որ բան փոխվի, այդ դեպքում ուղղակի կապսոսեմ, բայց բոլոր դեպքերում կյանքը այդպեսին է լինում, որովհետեւ իմ կյանքում այդպիսի իրադարձություններ եղել են եւ միշտ ինչ որ մի բան սկսվել է նորից,
բայց կախված է նաև թե տրամադրվածությունը ինչքանով է, պատասխանատվության խնդիրը։ Նախագահի պաշտոն, այսպես ասենք, անակնկալ չէր ձեր համար։ Չէ, անակնկալ է այնքանով, որ անակնկալ էր ինչ որ տեղի ունեցավ մի շաբաթ առաջ։ Այսինքն բոլորիս համար էր անակնկալ։ Ես այսինքն դրանից առաջ իմ մտքով էլ չէր կարող անցնել երբևիցե, որ կարելի է ընդհանրապես մտածել եւ դառնալ այդ պաշտոնի գոնե մասին մտածող մարդ։ Ես իմ գործս անում էի, իմ գործս շատ էր եւ իմ ժամանակը ամբողջ նվիրված էր դրան։ Ես ինչ որ ձևով կարողացա իմ նախկին շատ ազատ կյանքից հարմարվել ավելի սահմանափակ այս կյանքին եւ բավականին գոհ եմ, որ այդ հնարավորությունը ինձ ընձեռնել է, որովհետեւ ինքնակայացման մի նոր ժամանակաշրջան էր։ Գնահատողները դուք պետք է լինեք, մեկ էլ իհարկե մեր այն մարդիկ, ովքեր սպասելիքներ ունեն նախարարությունից։ Խաչատուրյանը ասել է, որ պետք է ներդաշնակ լինի նախագահի թեկնածուն իշխանության հետ։ Այս ձևակերպումը ձեզ համար կաշկանդող է ներդաշնակ լինելու հանգամանքի մասին։ Չէ, ընդհանրապես եթե վերցնեք, ինձ ավելի շատ ոչ թե կոնկրետ հարցի ինձ ուղղեք, այլ կարող եք ասել ձեր պատկերացումը մոտեցումը այդ պաշտոնի նկատմամբ, հա, այդպես է պետք է լինի։ Ի վերջո ես կարծում եմ ամեն իմ բացասական մոտեցումներով կառավարման այս համակարգին, դուք երևի հիշում եք 2015 թվականին էր, մեր պայքարը դրանից առաջ էր, բոլորս էլ հիշում ենք թե ինչ պայմաններում էր ընդունվել եւ ցավոք սրտի ճիշտ դուրս եկանք, որ այս կառավարման համակարգը ունի լրջագույն թերություններ, հաշվի առնելով մի հանգամանք, որ մենք դեռևս լիարժեք կայացած ժողովրդավարական երկիր չէինք եւ մեր մոտ հատկապես քաղաքական ինստիտուտները եւ պետական ինստիտուտները առանձնահատուկ չէին աշխատում, այսպես նաեւ ձևակերպեմ միգուցե հետագայում առիթ կլինի դրա մասին զուտ առանձին խոսել պետական ինստիտուտների մասին, որտեղ պետական ինստիտուտների չկայացման մեջ մեղավոր եղել են ոչ թե օրենքները գործող կամ սահմանադրությունը, այլ ուղղակի եղել է կառավարող իշխող ուժի մոտեցումները։ Սա մի այլ հարց է։ Այս հանգամանքների ցեղներով բոլոր դեպքերում կա սահմանադրություն, որով ապրում ենք, եւ այս սահմանադրությամբ այն պաշտոնները, որոնք կան այդում նաեւ երկրի նախագահը ունի որոշակի լիազորություններ եւ այդ սահմանադրության տրամաբանության մեջ այդ լիազորությունները պետք է կատարվեն։ Բայց դուք էլ եք կողմ, որ պետք է փոփոխվի սահմանադրությունը։ Ես համենայն դեպս իմ պատկերացումները երկրի սահմանադրական այս փոփոխությունների առումով չի փոխվում ինչ հիմա։ Պարոն Խաչատուրյան, վերջինն էլ ասեմ, Սուքիասյանների ընտանիքին պատկանող բանկի խորհրդի անդամակցությունը երբ է դադարեցվել։ Այն օրվանից, երբ որ ես անցել եմ աշխատանք։ Ինձ այդ նույն օրը ինչպես օրենքն է պահանջում, ես ընդհանրապես, քանի որ օրենք շատ հարգող մարդ եմ, եւ մի ուրիշ սկզբունքեր ունեմ, որ երբևիցե գործող օրենքը չեմ քննադատում, ես կատարում եմ այդ օրենքի պահանջները, եթե ինչ-որ մի բան չի համապատասխանում, կփորձեմ փոխել։ Հետքի վերջին հրապարակումը, քանի որ խորհրդի մասին խոսք գնաց, հետքի վերջին հրապարակմանը պիտի խնդրեմ արձագանքեք, բավականին մատչելի գնով էր այդ պատմական կառույցը ձեր ստորագրությամբ փոխանցվել Սուքիասյանների ընտանիքին, դա ինչպես էր ստացվել։ Ասեք, մի բան կա, չգիտեմ, չկա երևի քիչ մարդ կլինի այստեղ, որ այդ շենքը հիշի։ Այն շենքը, որը վերակառուցվել է, դարձել է Երևանի ամենագեղեցիկ շենքերից մեկը։ Պատկերացրեք, ես եմ խնդրողը եղել, եւ միայն իրան չէ։ Շատերին եմ խնդրել, ցավոք սրտի արձագանքողները քիչ են եղել։ 95 թվականի, 94 թվականի, 93 թվականի Երևանում ներդրում անողների թիվը անսահման փոքր էր, մի 0։ Ես ձեզ առիթ կլինի, էլի շատ մանրամասն դրա մասին կխոսեմ, ուղղակի մի բան համոզված եղեք, որ իհարկե, միանշան Սուքիասյանի, դե գիտեք ինչ կա, շատերի համար կարող է հաջող գործարքներ 100 տարի առաջ մի տենց այդպիսի գույք ձեռք վերածնեն կամ կառուցած, հիմա տնտեսական իրավիճակ այնպեսին լինի, որ դա հաջող լինի։ Այստեղ զուտ մասնագիտական դաշտում ինձ հետ մի քիչ խոսել է բարդային առումով, որտեղ ես իմ սկզբունքների մոտեցումներ ունեմ տնտեսական քաղաքականությանը։ Ես կուզեմ, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունում շատ մատչելի գնով ներդրողներին տրամադրեն այդպիսի չկառուցված, քանդված կամ կիսաքանդ վիճակում անշարժ գույքեր։ Կարևորը որ մենք ունենանք այն ինչ որ ձգտում ենք։ Շատ ներողություն պիտի խնդրեմ, որտեղ այնտեղ ես նաև զեկուցող ու բացող եմ, որպես կառավարության նախարար եւ փոխվարչապետին փոխարինող։ Ասում են ՀՀՇ-ն վերադառնում է, ինչպես կմեկնաբանեք։ Լսեք, ՀՀՇ-ն վերադառնալն ի՞նչ է նշանակում։ Հայոց համազգային շարժումը։ Ես եղել եմ Հայոց համազգային շարժման շարքային անդամ, բայց ոչ կուսակցական։ Այդպես է ուրեմն վերադարձել։ Ես այդ շարժման անդամ եմ 88 թվականից, ես գտնում եմ, որ իմ ընտանիքին եմ ասել, այն օրվանից, երբ որ ես եկել եմ օպերա, հենց առաջին օրվանից, այդ օրվանից ես այդ գործին եմ նվիրվել
Ցավոք սրտի այն խնդիրները, այն նպատակները, որ մենք այն ժամանակ դրել ենք, մինչև հիմա չենք կարողացել իրականացնել։ Ես այդ ճանապարհին եմ, ուզում եմ մինչև վերջ իրականացնենք ինչ որ ուզում ենք 88-ին։ Միգուցե շատ բաներ չկարողանանք ունենալ ազատ, անկախ Հայաստան երկիր, որտեղ բոլորս երջանիկ լինենք ու բարեկեցիկ կյանքով ապրենք, ու ամենակարևորը լինենք ազատ։ Տեսեք, դա իմ անձնական մի քիչ խնդիրն է, որովհետև իմ ընտանիքի բոլոր անդամները, հայրս, իմ եղբայրները, իմ եղբոր ընտանիքները, իրենք Խաչատուրյան են։ Ուղղակի ԶԱԳՍ-ի աշխատողը չգիտես ինչի իմ ազգանվան հետ կապված գրել է Խաչատուրյան, ես դրա մասին իմացել եմ, երբ որ անձնագիր էի ստանում։ Ու հիմա արդեն ճշգրտելու պահ կար, որտեղ ինձ բոլորը գիտեք Խաչատուրյան, ինձ համար մի քիչ ֆալշ է հնչում, երբ որ Խաչատուրյան են ասում, որտեղ ես Խաչատուրյան եմ սովորել, իմ հոր ազգանունը, իմ հարազատների ազգանունը այդպեսին է, բայց ցավոք սրտի հիմա Խաչատուրյան։ Ես միշտ Խաչատուրյան ինձ համար ավելի հարազատ է։ Պարոն Խաչատուրյան, որտեղ ոչ մի անգամ խորհրդային միության ժամանակ օթանավով գնալուց երբևիցե չեն ասել, որ ձեր տոմսը Խաչատուրյան է, Խաչատուրյան եք, այնպես որ ես կարիք չեմ ունեցել, որ փոխեմ։ Թե չէ կփոխեի Խաչատուրյան, հաստատ։ Վերջում սպասենք, այսինքն ձեր մամուլի ասուլիսին, երբ նշանակվեք։ Տեսեք, ոչ մի եկեք եթեներ չդնենք, որովհետև ես այդ եթեները չեմ սիրում։ Իմ կյանքում միշտ փորձել եմ առարկայական խոսել։ Ինչ որ կլինի, դրա մասին խոսենք, հաստատ իմացեք, որ ես ձեզնից խուսափող չեմ։ Կարևոր է, որ ընդդիմություններն վերջնվի։ Ես կարծում եմ ցանկացածի համար կարևոր է, որ հենց ընդդիմություններն լինեն, որտեղ ի վերջո այդ պաշտոնը նաև դրա համար է, համերաշխություն։ Չիչա, ապրես։ Խոսած ես 3 ժամա խոսում եմ։ Ծիթ էլ սպասի։ Ծիթ։ Դու ինձ վերջ ես մնում։ Օ, վեսիմ։ Քո միկրոֆոն ուր դնե։ Բարև ձեզ հարգելի հյուրեր, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։ Շնորհակալություն։ Հարգելի հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն ենք հայտնում արհեստական բանականության ոլորտում կրթությունն առանցքում համաժողովին ձեր մասնակցության համար։ Այսօրվա համաժողովի նպատակը կրթության ոլորտում արհեստական բանականության հեռանկարների, նոր գաղափարների փոխանակման հարթակում հետաքրքիր եւ բազմաբովանդակ քննարկումների ծավալումն է, որի արդյունքում ակնկալում ենք համատեղել պետական մարմինների, դոնոր համայնքի, տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունների, ինչպես նաեւ ակադեմիական շրջանակի ներուժը, ձևավորել համատեղ օրակարգ եւ համագործակցային կայուն շրջանակ։ Համաժողովը համարում ենք բացված եւ բացման խոսքի համար սիրով խոսքը փոխանցում ենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար պարոն Վահագն Խաչատուրյանին։ Խնդրեմ պարոն նախարար։ Շնորհակալություն։ Միջոցառման հարգելի մասնակիցներ, կառավարության իմ գործընկերներ, Ադենաուրի հիմնադրամի հարգարժան ներկայացուցիչներ, ոնց անենք, որ ոչ մեկին չմոռանանք։ Ու պետական կառույցների ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, շնորհակալություն Կոնրադ Ադենաուրի հիմնադրամին հրավերի համար։ Ես նաև պատիվ ունեմ
ձեզ փոխանցել Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանի ողջույնը միջոցառման մասնակիցներին, որ ինքը զբաղվածության պատճառով այսօր ներկա չէ, առավելևս որ ուղղակի առիթից օգտվելով ձեզ ներկայացնեմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրվել է մի որոշում, որով կարծում եմ ձեզ այսօրվա մեր միջոցառման մասնակիցներին դա կհետաքրքրի, ստեղծվել է տեղեկատվական համակարգերի կառավարման խորհուրդ եւ խորհրդի ղեկավարը հենց փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանն է։ Այսինքն աստեն Հայաստանի Հանրապետությունում կա կառույց, որը թվային բարեփոխման կամ փոփոխությունների այս գործընթացը պետք է կառավարի եւ այս աշխատանքները հասկանալի է, որ առանց հանրային սեկտորի եւ մասնագիտական շրջանակների աջակցության չի կարող իրականացվել եւ այս միջոցառումը այդ ենթատեքստում մենք շատ կարեւորում ենք եւ պարոն Գրիգորյանի հենց նաեւ խոսքը ամբողջական ես չփոխանցեմ, ուղղակի մեկնաբանում եմ կամ պարզապես իմ ներկայացմամբ ձեզ մատուցեմ, որ մենք կարևորում ենք արհեստական բանականության ինքը դերը նշանակությունը ինչ բառ ուզում ենք օգտագործենք եւ հասկանալի է, որ ժամանակակից աշխարհում առանց արհեստական բանականության կիրառման այն խնդիրները, որ դրված է ցանկացած երկրի առջև տնտեսական զարգացման ապահովման առումով եւ ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման առումով ուղղակի անհնար է։ Ես փորձում եի նաեւ ինքս իմ խոսքի մեջ գտնել են կարևոր ասելիքը, որ պիտի փոխանցեմ ձեզ եւ այդ առումով երբ մի երկու օր շատ ժամանակ շատ ունեի, տարբեր նյութեր էի կարդում կամ հաղորդումներ նայում եւ երեք մի հետաքրքիր հրապարակում կար, եթե չեմ սխալվում BBC-ում, որը նաեւ խոսում էր արհեստական բանականության վտանգների մասին։ Եվ միշտ այդպես է եղել, ցանկացած առաջընթաց իր հետ նաեւ խնդիրներ է առաջացել։ Կլինի առաջին արդյունաբերական հեղաշրջումը, երկրորդը, երրորդը, չորրորդը, հինգերորդը, որի մեջ ենք հիմա, ինքը իր խնդիրներն է առաջացնում։ Եվ եղել են միշտ մարդիկ կամ հասարակության խմբեր, ովքեր դիմադրել են այդ առաջընթացին։ Ինչքանով է հաջողվել, ինչքանով չի հաջողվել, դրանով է պայմանավորված է եղել տվյալ երկրի նաեւ առաջընթացը։ Եվ այսօր փորձել արհեստական բանականության մեջ գտնել խնդիրներ եւ այդ խնդիրները առաջին շարքում դնել եւ չմասնակցել այն գործընթացներին, որոնք նաեւ ապահովում են զարգացում իշնորհիվ արհեստական բանականության, դա նշանակում է պարզապես ընդհանուր մարդկության զարգացման այս ճանապարհից հետ մնալ։ Եվ այդ առումով նաեւ իմ աշխատանքի բերումով շատ կարևորելով հենց ինքը արհեստական բանականության դերը, որովհետեւ այն ծրագրերը, որոնք մենք իրականացնում ենք կամ այն ծրագրերը, որի հետ մենք առնչվում ենք, առանց արհեստական բանականության ուղղակի լուծելի չեն։ Բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա։ Այն ինչ որ առաջարկվում է, դրան պետք է նաեւ մենք փորձենք դարձնել այդ ամեն ինչը կառավարելի եւ անվտանգության առումով ոչ խոցելի, որովհետեւ այսօր շատ դեպքերում հենց արհեստական բանականության կիրառումը դառնում է շատ վտանգավոր։ Այդ հոդվածը, որի մասին ես մի քիչ առաջ խոսեցի, վերաբերում է ֆինանսական համակարգում տեղի ունեցող մեծ խարդախություններին, գողություններին կամ նմանատիպ դեպքերին։ Այն ինչ որ օգտագործում է լավագույն նպատակներով մարդկանց բարեկեցիկ կյանքի բարձրացման ուղղված հակառակներ է արվում։ Եվ նորից եմ կրկնում, տեխնիկական ցանկացած առաջընթաց այս դիլեմայի առջև կանգնած է։ Եվ մասնագիտական շրջանակներ հիմա փորձում են այդ խնդիրները լուծել։ Երբ որ հիմա մենք որպես երկիր պատրաստում ենք երկիրը թվայնացման այս ճանապարհով առաջ տանել, մեր առջև կանգնում է երկրի անվտանգային որպես կարևոր գործոն կիբերանվտանգության խնդիրը։ Եթե մենք չենք լուծում մեկը, մյուսը հաջողություն չենք ունենա։ Եթե մենք չենք կարողանում կիբերանվտանգության մարտահրավերների դեմ առնել, ուղղակի այն աշխատանքները, որ մենք կատարում ենք եւ որի նպատակն է իրականում շատ հեշտացնել հանրային կառավարումը ընդհանրապես, մենք պարզապես խնդիրներ ենք ստեղծում դրանց ճիշտ մեզ համար եւ խոցելի ենք դառնում։ Դրա ականատեսը ոչ վաղ անցյալում մենք եղել ենք, տեսել ենք եւ այս խնդիրներ կա եւ մենք ինչպես մենք, ինչպես նաեւ շատ երկրներ կամ կազմակերպություններ, ընկերություններ լրջագույն միջոցներ են ծախսում հենց այդ վտանգները
վերացնելու կամ այդ վտանգների դեմ առնելու համար։ Եվ այս առումով են հենց արհեստական բանականությունը լավագույն գործիքն է, լավագույն միջոցն է, որ հնարավորություն կտա նաև մեր երկրին ուղղակի արգելակել կամ թույլ չտալ, որպեսզի մենք դառնանք կիբերանվտանգության կամ նման գործողությունների զոհ։ Համոզված եմ, որ այս միջոցառման հենց հիմնական նպատակներից մեկը նաև այդ խնդիրը օրակարգային դարձնելն է, այդ խնդիրը քննարկման առարկա դարձնելն է եւ այս շրջանակներում նաև ընդհանուր համաձայնության գալը։ Ես տեղյակ եմ, որ մի փաստաթուղթ է տարածվել այս հռչակագրի ձևով, այդ փաստաթղթի թեզերին ես ծանոթացել եմ, իհարկե փաստաթուղթը քննարկման առարկա է, բայց արդեն փաստաթղթի գոյությունը խոսում է նրա մասին, որ մենք ունենք ընդհանուր անելիքներ, որի մասին պետք է խոսենք, եւ համոզված եմ, որ սա վերջինը չի լինի, այսպիսի հանդիպումներ հատկապես մասնագիտական նեղ շրջանակներում ավելի հաճախ պետք է լինեն եւ մեր նախարարություններ նախաձեռնողներից մեկը կլինի եւ կա եւ դրա արդյունքում մենք ունենանք այնպիսի մի կառավարման, հանրային կառավարման այնպիսի մի համակարգ, որը օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաները, այդ թվում նաև արհեստական բանականությունը կլինի անխոցելի։ Շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն խոսքի համար, որորից մաղթում եմ հաջողություններ, համոզված եմ, որ այս քննարկման արդյունքները նաև կիրառելի կդառնան մեր առօրյա աշխատանքում։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն նախարար, հաջորդ ելույթի համար սիրով հրավիրում ենք կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար պարոն Վահրամ Դոմանյանին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, վերջին տասնամյակներին տեխնոլոգիաների ոլորտում արձանագրվող զարգացումներն ուղղակի եւ անուղղակի ազդեցություն են ունենում մասնավորապես կրթության զարգացման վրա եւ հայտնի է, որ կրթությունն է ապահովում ապագայի ձևավորման գործընթացը։ Լինելու քաղաքական փոխակերպման նախաշեմին կրթական համակարգերը եւ ուսումնական հաստատությունները սովորողներին պետք է այնպես պատրաստեն, որ նրանք դառնան արագ զարգացող հասարակություններին պատրաստ անհատներ, ուզենեն այնպիսի կարողություններով ու հմտություններով, որոնք հնարավորություն կտան ստեղծագործել եւ կատարելագործել մասնագիտական գիտելիքները տեխնիկայի եւ արհեստական բանականությանը համընթաց, ինչպես նաեւ հաջողության հասնել թվային աշխարհում։ Այդ հաջողության բանալին թվային գրագիտությունն է, ինչն ուսանողներին թույլ կտա հարմարվել դասավանդման նոր մոտեցումներին եւ պատրաստվել ժամանակակից աշխատավայրին եւ ապահովել պետության զարգացումը։ Այսօրվա արհեստական բանականությունը հիմնված է մեքենայական ուսուցման վրա, տվյալների աշխարհում օրինաչափություններ գտնելով, որոնք հիմնարար որոշումներ կայացնելու եւ անհրաժեշտ կանխատեսումներ կատարելու հնարավորություն են ընձեռում։ Պետության տնտեսական եւ սոցիալական զարգացման նպատակով կրթության ռազմավարական ուղղություններից է սահմանվել կրթական գործընթացներում տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառության լայնածավալ ընդգրկվածության ապահովումն ու կրթական ծրագրերի արդիականացումը։ Դրանք համապատասխանեցնելով ժամանակի պահանջներին եւ միջազգայինորեն ընդունված չափանիշներին։ Մասնավորապես կարևորելով մաթեմատիկայի, բնական գիտությունների, ճարտարագիտության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ուսուցումը։ Տեղեկացնեմ, որ հաշվի առնելով ոլորտի գերակայությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2021-22 ուսումնական տարում պետության կողմից ուսանողական նպաստների ձևով ուսման հարցի լրիվ փոխհատուցման, այսինքն անվճար ուսման համակարգում հաստատել է տվյալների մշակումը ֆիզիկայում եւ արհեստական բանականություն կրթական ծրագրով ընդունելության 8 տեղ եւ արհեստական բանականության համակարգեր կրթական ծրագրով ընդունելության 5 տեղ։ Այսքան է պաշտոնական լրատվությունը մեր կողմից կամ ինֆորմացիան տեղեկատվությունը։ Հիմա ես կուզեի
մի քանի խոսք ոչ ֆորմալ նաև ասել այս ուղղության հետ կապված արհեստական բանականության, պարոն Խաչատուրյանը մեր ուշադրությունը հրավիրեց այն տեսակետին, որ այստեղ մենք ունենք նաև վտանգներ, անկասկած, ամեն ինչ ունի երկու կողմ, առաջընթաց եւ նաև իր ռիսկերը, վտանգները, եւ ճիշտ ասած արհեստական բառը այստեղ մի քիչ ընդունված է իհարկե, արհեստական բանականություն, բայց անձնապես իմ անձնական կարծիքը միգուցե լավագույն բառը չի արհեստական բառը մեր մեջ միշտ ինչ-որ այսպես օտարման զգացում է առաջացնում, կարծում եմ այսօր մարդկությունը զարգացման այս ընթացքում մենք արդեն իսկ որոշակի արհեստական սկզբունքներ ենք որդեգրել։ Ավելի իմ համար ընկալելի անվանումը կլիներ ոչ թե արհեստական, այլ բնական բանականություն։ Իմաստը սա է սրա մեջ դրված, որտեղ սա պիտի մեզ օգնի ավելի ճիշտ, ավելի հեռահար խնդիրները հաշվելով կառուցել մեր ապագան։ Հաճախ այսօր մենք ականատեսն ենք լինում, որ որոշակի զարգացման տեմպի տակ, հատկապես տեխնոլոգիական զարգացման տեմպի տակ գնում են պրոցեսներ, որոնց հետո մենք այլ գործիքներ ենք ուզում ստեղծել, պայքարել դրանց նեգատիվ հետևանքների համար։ Որոշ դեպքերում իհարկե, բայց ընդհանուր առմամբ բնական է այս զարգացումը անխուսափելի է, բայց ինչպես ասում են, պետք է հաշվարկել մինչև վերջ, որովհետև մենք մեզ հնարավորինս ապահովագրենք բացասական հետևանքներից, ցիվիլիզացիա եւ վտանգներից, որոնք առկա են ցանկացած պրոցեսների մեջ։ Այսքան է, ես հասկանում եմ, որ այս միտքը կարելի է տարբեր տեսանկյուններից նայել, համաձայնել եւ իհարկե նաև չհամաձայնել, դրա համար այս քննարկումները ընդհանրապես ընդունված ֆորմատ են, քիչ ավելի նեղ մասնագիտական շրջանակներում քննարկվեն նաև մնացած հարցերը։ Հաջողություն եմ մաղթում մեզ բոլորիս, ամեն դեպքում ծրագիրը այս մոտեցումը շատ կարևոր է այսօր, շատ արդիական է եւ մեր կառավարությունը հատկապես կրթական համակարգում շատ կարևորում ենք այս ուղղությունը, որտեղ մենք շատ անելիքներ ունենք, մենք առաջին հերթին կարիք ունենք մասնագետների։ Այսօր մենք դեֆիցիտ ունենք այս ուղղությամբ մասնագետների եւ մասնագետները այդ կառավարության այն թվարկած մասնավորապես այս մոտեցումը, ինչը կլինի շարունակական, իհարկե ուղղված է մասնագետների, երիտասարդ մասնագետների պատրաստման, կրթման եւ ուրեմն ընդգրկման այդ գործը մենք շատ կարևորում ենք եւ մենք դրա կարիքը ունենք։ Հաջողություն եմ մաղթում բոլորի, շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն նախարար, հարգելի հյուրեր, այսօրվա միջոցառման հիմնական կազմակերպիչն է Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը։ Բացման խոսքի համար խոսքը սիրով փոխանցում ենք Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի քաղաքական երկխոսություն հարավային Կովկաս տարածաշրջանային ծրագրի տնօրեն դոկտոր Թոմաս Շրապելին։ Honorable Ministers, Mr. Khachaturian, and our good friend of our foundation, Minister for Education, Science and Sport, Mr. Dumanyan. Thank you also very much for the welcome by the office of the Deputy Minister. This is
activity and the event organized by the Konrad Adenauer Stiftung together with the government of the Republic of Armenia and with Digital Armenia. And there was immediately before was a question, what is the interest from Konrad Adenauer Stiftung on this issue, artificial intelligence? Yes, normally on the first view, it's not so connected, directly connected with the politics, but on the other side, this is my personal impression, and so it's also very, very important for me that we can organize such an event after a year, a very, very difficult year for all Armenians after the last battle and because of the case of Nagorno-Karabakh, and it is very important that the Armenians looking forward, that the Armenians looking for the future. I'm not a specialist for artificial intelligence, but so I understand that could be a part of the future of the Armenian economy. Sometimes I thought, now I'm since 6 years here in Armenia, sometimes I thought that such very modern issues, such very modern topics, there could be a good chance for Republic of Armenia, for all Armenians having a good future. And I was a little bit surprised that here exists a ministry of high-tech industry. In Germany, we doesn't have such a ministry. It's very interesting, and I will tell my colleagues in Berlin and also in the other countries. It's very important that we also, as a political foundation, not only look in one direction, that means from Germany to Armenia, but also in the other direction. I know the former Chancellor in Berlin, Mrs. Merkel, she was very, very interested on such issues, and I will hope that it will be also very interesting for the new government. And sometimes we in Germany, we can also learn from the Armenians in that. It's a great pleasure for me that we had the chance to organize such an event together with the government of the Republic of Armenia and with our partner from Digital Armenia. Our foundation, as you know, since more than 12 years, active there in Armenia. I would like to take this opportunity to introduce also my colleague, Mr. Dr. Wölbern. He is in the headquarters of the Konrad Adenauer Stiftung in Berlin, responsible for the coordination of the activities of my colleagues in the CAS offices in the other countries of Eastern Partnership countries. And so I think for him it would be also very interesting to have such or to present by such event. The suggestion for this, if I remember as well, the suggestion for this event comes from the Prime Minister's office, and we want to organize this also at the end of the year, but there was a little bit trouble with the dates, and so I'm very, very satisfied that we could organize this now for this time. And so I wish all participants, I was a little bit surprised about a big interest about these topics. Now the room is fulfilled, and I'm very sure if we have more space, but it's limited because of the Corona limitations, we have much more interest. I wish you a good conference, very interesting discussions, and once more, thank you very much to the government of Republic of Armenia for such a trustful collaboration. Thank you very much.
Շնորհակալ ենք դոկտոր Շրապել, լիհավիս ենք, որ հիմնադրամը հետագայում եւս կպահպանի արհեստական բանականության ոլորտին աջակցության առաջնահերթությունը։ Սիրով տեղեկացնում ենք նաև, որ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունից ժամանել է Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի արևելյան գործընկերության եւ Ռուսաստանում գտնվող ԿԱՀԻ գրասենյակների կոորդինացնող դոկտոր Յան Ֆիլիպ Վյոլբերնը։ Հարգելի հյուրեր, անցնենք մեր հիմնական օրակարգին, մեկնարկում է համաժողովի առաջին մասը, արհեստական բանականության ներկան եւ ապագան Հայաստանում խորագրով։ Ելույթի եւ ներկայացման համար սիրով խոսքը փոխանցում ենք Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամի հիմնադիր տնօրեն դոկտոր Արմեն Օրոջյանին։ Good afternoon, ladies and gentlemen, ministers, Minister Khachaturian, Mr. Manyan, pleasure having you at this audience. Ladies and gentlemen, members of media, friends, colleagues, this is an important topic that we're covering, artificial intelligence, albeit our Minister Dumanyan has another name for it, natural intelligence. It's also an interesting way of looking at things. But for the time being, since the debate hasn't begun on the natural or artificial, we'll continue with artificial intelligence discussion today and the importance of it in Armenia. So I have a small presentation for you here. Wanted to show you how we are thinking within the organization. This is just information for you as to what we're doing and what we're thinking as an organization. When we started looking at the organization from the optics of science and technology, we wanted to see how else a nation can grow. So we looked at three different ways or three different sources of growth. Natural resources, naturally one, this is no surprise to you. Industry is another, and then finally when we get to the gist of our conversation, human capital. So when we looked at these just to see if a growth is possible in any of these spaces, So natural resources, when you look at the capacity in Armenia, we're in the 95th in terms of both reserves and the ability to extract. So essentially, if we do our utmost best, the best we can get is about the 95th. But then we looked at the industry, carries a respectable, essentially a quarter, maybe close to 1/3 of the GDP in Armenia. But when we look closer, even on the industry side, largely driven by mining, which takes you back into natural resources again, and then if you look at that, you're in the 95th place. So naturally, we fall back into a place with knowledge-based economy. So we were in this space for a while, but then in late 2020, we started looking at what, as an organization, we can do to see whether artificial intelligence could become can give a multiplicative impact or an effect for the growth in Armenia. So we had the mission that looked at the general stem when we launched the organization in 2017, but then 2020, starting from 2021, we started looking at this from the AI-centric point of view. In coming to that conclusion, we did a study. Here's an interesting coincidence. When we started looking at this, the Global AI Index by Turquoise did not have Armenia in its ranking. But our team, led by our David Sarkisian, who's here, looked at this in 2020 from our optics and did the study. And then the following year, Armenia was included in this rankings, and essentially between the study that we've conducted in our office and what was presented by the actual index was only, the difference was minutia.
So when we're looking at this, I want us to pay attention to a few things here. First, they're looking at implementation of science. They're looking at innovation and investments. So we wanted to see Armenia being number 57 in last year rankings. What are the areas that Armenia is doing relatively okay? So when we look at operating environment, and this is important for members of the community that would want to get into the artificial intelligence, also to attract talent to come to Armenia. Armenia is essentially 46, so doing slightly better than in other variables or in other indicators when it comes to its final positioning, number 57. So we compare this to top 20, and that's our interest. We wanted to see what could be done on a national level for Armenia to get to 20. So we're looking at the country number 19, Sweden here. So Sweden, when it comes to operating environment, is 34th, but then we looked at really meat of science and technology when it comes to R&D. As you see in R&D, there is a lot of things still to be desired for, so we need to do a lot of work there still, because from the top 20, we're miles away. And this is what it looks like if we were to map it out in a visual sense. So you have clear leaders in the United States. You have a clear number 2 in terms of China. But then you have a pack of champions and then rising stars, and Armenia, as you see, is in waking up. And the point, if we can drive Armenia in the next 5 years from waking up nations to rising stars, and what it would take on a national level for us to get there. So we've done the narrow analysis of the top performing nations and the bottom 3. And here's I want us to pay attention to a few things. If you look at, for instance, talent, we are closer to the bottom of the well than to the top pack, because the last in the ranking is Pakistan. Has a higher indicator for talent than Armenia. When it comes to, again, the meat, R&D, there is a lot of work that we need to do in that space. Nigeria's and Pakistan's are doing better in both of those indicators. So as you see, there is plenty of work that is on the table that needs to be done for artificial intelligence in Armenia to take a prime position. But there is also good news. There is ways to do it. It's a small nation, highly educated, highly committed, highly motivated, especially because of the events of the last couple of years. And I think if we put our time, efforts, our power together, we should be able to get this done. In the short term, talent and commercialization are the key ingredients, and here, Minister Dumanyan, I suppose, on the side of education is a critical thing, as you always speak publicly and in our individual meetings. So education needs to be the key here. We need to put a lot of time and effort in getting education up. So we have many members here from that sector. I think we're all on the same wavelengths when it comes to looking at this on the proper ways. Education should be at the key of any kind of a move toward achievement of whatever it is that we're trying to achieve here with AI. We wanted to also see what types of scenarios will play out. So we have 3 scenarios to share. One is a Singapore case of Singapore, or Sweden of Israel. So if we look at they focused on various variables or indicators for them to move for them to generate the success that they generate on a national level. Just to speak more clearly, in a basket 1, if you want Singaporean case, the focus needs to be on talent, infrastructure, commercialization of science. Basket 2, talent, more on research, and then commercialization. And a basket 3, the Israeli model, R&D is the key element here, less on infrastructure. These are some of the areas or some of the things that could be done in this space, from attracting foreign talent for talent purposes to more of patenting and IP support on a national level,
But these are some of the variables, some of the opportunities that lay forward that we can apply and deploy and employ on a national level. You know, all of us collectively for us to move the needle for Armenia. But here, a few more slides and I'll be done with my presentation. I want you to focus on some of the intricacies here. So for scenario one, as you see, the biggest thing is infrastructure. And so the study that we did here, for the next 5 years, what would it be the requirement for Armenia to try to push itself from rising stars, from waking up nations to rising stars? So this is some of the findings, both on the strategy as well as cost. If you see on the infrastructure, scenario one, about $1 billion investment, that's the Singaporean model. The Swedish model is about finances on research, and the Israeli model is heavily investment on research and development. We did the study for us as an organization. If we were to tackle what it would cost us as an entity, what are some of the risks for us to get this done, and looking at this cost-wise, scientific impact, return on the investment and risk. So we came up with basket 3. Best for economic impact, better return on investment and risk, focus on talent, R&D, and commercialization. And this is the Israeli scenario, another $310 million in investment for the next 5 years. And then that helps us push ourselves from number 57 closer to being in top 20. These are some of the work that we're doing as an organization, you know, in the talent. Many of you know about the Unit 1991 that we've launched, that studies, we train, and they do research on artificial intelligence within the military. Our Advanced Solutions Center that we've established with flagship pioneering Knubar Afeyan's firm out of Boston, Massachusetts, that gave birth to Moderna. We have our Advanced STEM Research Grant, and I'll speak a little bit more about this in a second. But we have a number of other initiatives. We've launched over 30 initiatives last 4 years, and we have another 17 in the pipeline for the 5th year, and this is 2022. It is a pivotal year for our foundation, being the 5th year. And we'll speak a lot more about the opportunities that we have as an organization as the year progresses. So I'll speak about 3 of these programs in under 1 minute each, and we'll be done with this presentation. Unit 1991, we established this several years ago. We've already have 4 batches. Heavy emphases on mathematics, machine learning, and deep learning. These are the courses that we teach 18-year-old or 17, 18-year-old high school students. Our advanced STEM, we give out up to $65,000 per year in research grants per team. Now we're actually doubling this to 125, and hopefully we'll have about 10 of them this year. We currently have 4. As you see, we've launched 2 in machine learning biotech last year, or 2020, and then comp agriculture and neurosciences in 2021. Our Advanced Solutions Center, many of you know, one of our startups, De Novo, that came out from this a venture builder. Now we're gearing up with the government to have larger number of explorations to generate more of successes like De Novo and a fintech company that we've created. So this is in a nutshell what I wanted to share with you, what we're doing as a foundation. You know, I really hope that this is a topic that becomes a serious topic for everyone in the audience, for the ministries, and we're in any way we can be involved, engaged, you know, whatever resources we have, they're all yours. We're looking for collaboration in any aspects of talent creation, from education, research to commercialization. Thank you very much. Շնորհակալ ենք դոկտոր Օրուջյան, հուսով ենք արհեստական բանականության զարգացման գործում հիմնադրամը կշարունակի առաջատար եւ ակտիվ դիրքեր զբաղեցնել։ Ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում ենք ԿԶՆ ազգային նորարարական կենտրոնի ղեկավար պարոն Տիգրան Ջարոխյանին։ Շնորհակալ եմ։ Հարգելի մասնակիցներ, հյուրեր եւ կազմակերպիչներ, նախ շնորհակալ եմ այս
հնարավորության համար համաժողովի կազմակերպման տեսանկյունից նկատի ունեմ, ինչպես նաև մեկ ամբողջ համայնք այստեղ հավաքելու եւ քննարկում կազմակերպելու համար ես կփորձեմ ներկայացնել կան զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնի ընդհանուր նպատակները, այն ծրագրերը, որոնք առնչվում են կամ որոնք ներառում են արհեստական բանականության լուծումների կիրառում, ինչպես նաև կփորձեմ ավելի ընդհանրացված կերպով վերլուծել այն օգուտը, որը մենք բերում ենք հանրային կառավարման համակարգում, ինչպես նաև մասնավոր սեկտորի հետ համագործակցության արդյունքում եւ ի վերջո կփորձենք նաև ներկայացնել այն մարտահրավերներն ու հնարավորությունները, որոնք մենք տեսնում ենք Հայաստանում արհեստական բանականության ներուժը հնարավորինս մեծ ծավալով կիրառելու համար։ Կայուն զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնը ստեղծվել է 2017 թվականին, արդեն ավելի քան 4 տարի գործում է Հայաստանում եւ հիմնադրվել է միավորված ազգերի կազմակերպության եւ կառավարության միասնական ջանքերով, հիմնական որպես մարտահրավեր ընդունելով արկա խնդիրների եւ դրանց լուծումների միջև արկա անջրպետը, որը գնալով աճում է եւ սա օրինաչափություն է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, քանի որ խնդիրներն առավելապես դառնում են աստիճանաբար ավելի բարդ եւ ավելի կոմպլեքս եւ պահանջում են առավել սերտ համագործակցություն, մինչ այդ չհամագործակցված կամ գործընկերություն չհաստատած տարբեր գործընկերների միջև, որը իր հերթին պահանջում է բոլորովին այլ տեսակի կարողություն, որը թույլ պետք է տա ավելի բաց մտքով մոտենալ խնդիրներին, վերաբացահայտելով այն խնդիրները, որոնք մեզ թվում է թե մենք տեղյակ ենք դրանց մասին, փորձելով ավելի հարմարվել այն իրավիճակին, որում գտնվում ենք, այլ ոչ օտարվել այն իրավիճակից, որը մեզ դուր չի գալիս, փորձելով ստեղծել այն կարողությունը, որը ավելի ճկուն կառավարման մոդելներ կստեղծի եւ թույլ կտա կայացնել որոշումներ, որոնք առավել արդյունավետ են, քանի որ այն խնդիրները, որոնք ունենք, պահանջում են բոլորովին այլ մոտեցում, բոլորովին այլ մտածելակերպ եւ բոլորովին այլ դիտանկյուն այդ խնդիրներին։ Սրանցից ելնում են արդեն նոր լուծումների մշակման անհրաժեշտությունը, որը դարձյալ բոլորովին այլ մտածելակերպ է պահանջում։ Մեր կենտրոնի նպատակն է առավելապես տարածել այն նորարարության մշակույթը, որը թույլ կտա եւ բացահայտել խնդիրները, եւ նաեւ մշակել այն լուծումները, որոնք կբերեն մեզ այդ խնդիրների լուծմանը, եւ այսօրվա մեր գիտակցությամբ եւ ստեղծելով այն գիտակցությունը, որը թույլ կտա վաղվա մարտահրավերներին դիմակայել։ Մասնավորապես երկու հիմնական ուղղություններով հանրային քաղաքականության մշակման եւ հանրային ծառայությունների մշակման եւ մատուցման ոլորտում դրսեւորելով այն վարքագիծը, որը մեզ կբերի առավել արդյունավետ որոշումների կայացմանը։ Մեր գործիքները 4-ն են հիմնականում, որոնք մենք օգտագործում ենք մեր աշխատանքի ընթացքում եւ դրանցից յուրաքանչյուրն ունի իր առանձին խնդիրների բույլը լուծման եւ ունի իր մոտեցումները, որոնցով մենք փորձում ենք փոխել այն մոտեցումները, այն կառավարման մշակույթը եւ որոշումների կայացման մշակույթը, որ մենք ունենք այսօր Հայաստանում։ Մասնավորապես դիզայն մտածելակերպը թույլ է տալիս, ինչպես նշեցի, ավելի բաց մտածել, ավելի լայնախոհ մոտենալ այն խնդիրներին, որոնք մենք ունենք այսօր, դրսևորել ստեղծարար մոտեցում խնդիրների բացահայտման գործում, ավելի շատ խոսել եւ շփվել մեր շահառուների եւ շահագրգիռ կողմերի հետ եւ դուրս բերել այն փաստերը, որոնք թույլ կտան մեզ հիմնավոր որոշումներ կայացնել։ Մյուսը, օրինակ, ունենք թվայնացում որպես գործիք եւ ծառայություն առաջարկում ենք, հիմնականում ծառայությունների թվայնացման ոլորտում ենք կիրառում այն, ինչպես նաեւ կառավարության ներքին օպերացիոն աշխատանքի թվայնացման եւ ավտոմատացման համար։ Տվյալագիտություն, որի մասին այսօր կխոսենք, առավել հանգամանալից։ Այստեղ օգտագործում ենք արկա տվյալները, շատ տարբեր տվյալներ, հնարավորինս հասանելի տվյալներ, որոնց վերլուծության արդյունքում երկու հիմնական նպատակ ենք հետապնդում։ Մեկը դրանցից դուրս բերել այն տեղեկատվությունը, ինսայթները, այսպես ասված, որոնց շնորհիվ մենք մեր որոշումները կդարձնենք առավել արդյունավետ եւ ավտոմատացնելով այն գործառույթների մի մասը, որոնք հնարավորություն է տալիս մեր ունեցած տվյալների արկաբազմությունը, ինչպես նաև տեխնիկական, տեխնոլոգիական հնարավորությունը ժամանակակից աշխարհում ավտոմատացնել այդ գործառույթները։ Եվ վարքաբանություն, որը խորքային առումով առնչվում է դիզայն մտածելակերպի հետ, որովհետև դարձյալ էմպաթիայի եւ ստեղծագործական մոտեցման կիրառման մասին է, սակայն մյուս կողմից նաև հասկանալու մարդուն այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Մարդու կենսաբանությունը, հոգեբանությունը, նյարդաբանությունը եւ որոշումների կայացման մեխանիզմը մարդու մոտ
այնպիսին ինչպիսին գոյություն ունի, այլ ոչ այնպիսին ինչպիսին մենք ցանկանում ենք, որպեսզի այդ մարդը լինի։ Եվ ապա նոր կարողանում ենք վարքագիծը, որը մենք հասկանում ենք ինչի արդյունքում է ձևավորվել անբարենպաստ վարքագիծ, ինքն իր համար կարողանում ենք փոխել այդ վարքագիծը դեպի այնպիսին, ինչպիսին մենք ցանկանում ենք, որ լինի, ինչպիսին իրեն համար կլինի ամենաբարենպաստը։ Ինչպես նշեցի, արդեն 4 տարի է գոյություն ունի կանոնազարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնը, արդեն 13 ոլորտում իրականացվել են ավելի քան 20 ծրագրեր եւ հիմնական 2 ուղղությամբ քաղաքականություն եւ ծառայություններ։ Ոլորտները կարող եք տեսնել ձեր էկրանին, արդեն մեր համագործակից գործընկեր կառույցները ընդգրկում են գրեթե բոլոր նախարարությունները, բացի արտաքին գործերի նախարարությունից, որոնք հիմնականում չեն առնչվում սոցիալական խնդիրների լուծմանը, մյուս բոլոր նախարարությունների հետ այս կամ այն չափով արդեն ունենք գործընկերության որոշակի շրջանակ, որոշների հետ առավել խորը, մյուսների հետ դեռ խորացման պոտենցիալ ունեցող։ Տվյալագիտության ոլորտում արդեն իրականացվել է 4 ծրագիր, եւս 5 ծրագիր ունենք արդեն ընթացիկ, լաբը նորարարական կենտրոնը ունի աճման մեծ միտում եւ վերջին տարիների ընթացքում մենք կարելի ասել նույնիսկ ոչ թե տոկոսներով, այլ անգամներով կարողանում ենք աճել եւ ներքին կարողությունների տեսանկյունից եւ ծրագրերի եւ այն ռեսուրսների, որոնք կարողանում ենք գեներացնել եւ մեզ համար եւ նաեւ կառավարության մեր գործընկերների համար։ Առաջին ծրագիրը, որը կուզենամ ներկայացնել, Edu to Work ծրագիրը, որի արդյունքում ստեղծվեց արհեստական բանականության կիրառմամբ գործիք, որի հիմնական նպատակն էր վերլուծել եւ ցույց տալ աշխատանքի շուկայի առաջարկի եւ պահանջարկի միջև առկա բացը եւ նաեւ մանրամասնորեն ցույց տալ թե բացը ինչի հետևանք է եւ ինչով կարող ենք լուծնել։ Այստեղ մանրամասն պրեզենտացիան չեմ անում, կարող եք edu2work.am կայքում մանրամասն հետազոտել, որը հիմնված է առցանց հայտարարությունների ներբեռնման, դրանց վերլուծության եւ արդյունքների վիզուալիզացիայի վրա։ Մասնավորապես կարող եք տեսնել որ ոլորտում, որ մասնագիտությամբ, ինչպիսի սկիլեր, հմտություններ պահանջող ամենապահանջված մասնագիտությունները, որոնք են ինչպիսի աճի կամ նվազման միտում ունեն դրանք եւ կարող եք համեմատել նույնիսկ մասնագիտությունները, հմտությունները եւ դրանց ինդուստրիան, թե որտեղ են դրանք դրսևորվում, աշխարհագրական իրենց բաժանում եւ այլն։ Այսինքն ստեղծեցինք մի գործիք, որը թույլ է տալիս մի քանի նախարարության միաժամանակ տեղեկանալ աշխատանքի շուկայում առկա պահանջարկի մասին, ինչպես նաև աշխատանք տանել առաջարկը ձևավորող այն հաստատությունների հետ, որտեղ այն պետք է ձևավորվի այն կադրերի առաջարկը, որոնք համապատասխանում են այս պահանջարկին, որտեղ խնդիրներից մեկ ինչի համար մենք ստեղծեցինք այս գործիքը, այդ անհամապատասխանության մասին տեղեկատվության պակասներ։ Մյուսը մոտավորապես նույն մոդելով ստեղծված կայք է գործիք travelinsights.am, որը դարձյալ օգտագործում է հանրային հասանելի տեղեկատվությունը Հայաստանի մասին զբոսաշրջիկների գրած կարծիքները եւ դրանք դարձյալ կլասիֆիկացվում են, դասակարգվում են եւ վերլուծության են ենթարկվում, ներկայացնելով այն թե ինչից են դժգոհ զբոսաշրջիկները Հայաստանում, հենց զբոսաշրջիկների առաջին դեմքից ստացված տեղեկատվության հիման վրա եւ ինչից են գոհ։ Բնականաբար այն ինչից դժգոհ են կազմում է արդեն գործողությունների ծրագրի հիմքը, ինչից գոհ են զբոսաշրջիկները, վերածվում է մարքեթինգային քաղաքականության համար հավելյալ փաստային տվյալի։ Կայուն զարգացման նպատակները, որի նաև արագացված իրականացմանը միտված է մեր կազմակերպությունը, շատ դժվար բավական լայն ծավալ է ընդգրկում, համընդգրկուն է եւ ունի բավականաչափ խորություն, որպեսզի կարողանանք հետևել թե ինչպիսի արդյունքներ են գրանցում որպես ընդհանուր պետություն նպատակներին հասնելու տեսանկյունից։ Եվ այստեղ ամենամեծ խնդիրը, որին բախվում է միջազգային հանրությունը, բոլոր պետությունները, տվյալների առկայությունն է։ Ստեղծվել է գործիք, որը թույլ է տալիս հավելյալ նորարարական գործիքների կիրառմամբ, նոր աղբյուրների ներգրավմամբ դատել որքանով օրինակ թափանցիկ կամ հաշվետվողական է հանրային կառավարման ոլորտը իր քաղաքացիների նկատմամբ։ Օգտագործվել են օրինակ իդրավցի եւ Facebook-յան էջերի գրառումների վերլուծությունը, որը շարունակական է եւ շարունակվում է real time, այսինքն կենթանի ժամանակում է իրականացվում վերլուծությունը։ Եվ AI for Malbri ծրագիր, որը թույլ է տալիս ավտոմատացնել քաղաքացիների կողմից կառավարության ուղղված նամակների դասակարգումը։
Մասնավորապես խոսքը գնում այն աշխատանքի մասին, որը կատարում են ընդհանուր բաժնի մասնագետները, կարդալով բոլոր նամակները եւ դասակարգելով դրանք ըստ հասցեատերերի։ Այժմ արդեն տեստավորման փուլում է այն լուծումը, որը թույլ է տալիս ավտոմատացնել ամբողջ գործընթացը եւ ի սկզբանե նամակը ստանալուց ընդամենը 1 վայրկյան հետո կարողանում է առաջարկել այն բաժինը, որտեղ պետք է տվյալ նամակը հասցեագրվի։ Եվ կարող եք էկրանին տեսնել, թե որքան ժամանակ է դա խնայում եւ ինչքան ավելի արդյունավետ է դառնում աստիճանաբար, երբ նոր սկսեցինք մոտ 40% արդյունավետություն ուներ ճշգրտության տոկոս, այժմ արդեն ունի առավել քան 80% ճշգրտություն եւ տվյալների քանակի ավելացման եւ մոդելի ճշգրտության ավելացման արդյունքում եւ նոր ծրագրերից մեկը, որը արդեն սկսել է մեկնարկել է ոստիկանության, տարածքային կառավարման նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ կվերլուծի արկա տվյալները ադմինիստրատիվ բազաներում կառավարության, ինչպես նաեւ նոր ստացվող տվյալները եւ տեսախցիկներից եւ արդեն ունեցած տվյալների համադրմամբ կարողանանք հայտնաբերել այն սև կետերը, որտեղ ամենահաճախն են տեղի ունենում պատահարներ, ամենամահացու եւ վնասաբեր ելքով պատահարներն են տեղի ունենում, որը թույլ կտա արդեն ավելի փաստահենք որոշումներ կայացնել եւ ճանապարհի ենթակառուցվածքի, եւ կահավորման, եւ քաղաքացիների հետ շփման եւ վարկաբանական մեսիջների նրանց վարկագծի փոփոխության տեսանկյունից, ինչպես նաեւ մեքենաների եւ տարբեր տեսակի մեքենաների արդեն շատ ավելի փաստական տվյալներով զինված անվտանգությունն ապահովելու տեսանկյունից։ Այսքանը կուզենայի ներկայացնել ընդհանուր ծրագրերից, չփոխվում։ Okay, շնորհակալություն։ Եվ եւս մի քանի ընդհանրապես անդրադարձ կկատարեմ ավելի ընդհանրացնելով, թե ինչ ենք բերում կանոնազարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնով մեր հանրային կառավարման ոլորտում, մասնավորապես օգտագործում ենք ամենատարբեր տվյալներ եւ հանրային հասանելիություն ունեցող տվյալներ եւ մասնավոր հատվածից ստացվող տվյալներ եւ արդեն պետական շտեմարաններում եւ ռեգիստրներում արկա տվյալներ։ Ստեղծում են գործիքներ, որոնք կիրառվում են Հայաստանում եւ լուծում են խնդիրներ, հայաստանյան խնդիրներ, բարելավելով մեր քաղաքացիների կյանքը։ Ստեղծում ենք նախադրյալներ հեռանկարային զարգացման համար։ Օրինակ ներդրվում են միջոցներ այնպիսի ոլորտներում, որոնք թույլ են տալիս ոչ միայն մեր ծրագրերն իրականացնել արդյունավետ եւ ոչ միայն այն շահառու կազմակերպությունների հետ, որոնց հետ աշխատում ենք, այլ նաեւ թույլ են տալիս հետագայում նաեւ մասնավոր հատվածին օգտագործել այդ տվյալները, քանի այդ գործիքները, քանի որ դրանք բաց հասանելիությամբ են դրված, օրինակ հայերեն լեզվի թոքնների թրիչքային ձևով զարգացումը Հայաստանում, որը տեղադրված է հղում եւ կարող են օգտագործել համայնքի ցանկացած ներկայացուցիչ։ Եվ շատ կարեւոր մի բան, որը կուզենայի հատկապես նշել, պատվերի ձևակերպումը, պահանջի առաջացումը հանրային կառավարման սեկտորում, որը առավել կարևոր նախապայման եւ նախադրյալ է ոլորտի զարգացման համար։ Դրան զուգահեռ իհարկե մենք կարող ենք տեսնել հաջորդ սլայդերում, սակայն ժամանակը չի բավարարի, որպեսզի առավել հանգամանալից դրանց անդրադառնանք, համայնքի զարգացումը, համայնքի ձևավորումը, կարողությունների զարգացումը, դրանք պետք է ուղեկցվեն պահանջի ձևավորմամբ եւ պահանջի ձևակերպմամբ հանրային կառավարման սեկտորի կողմից, որից կարողանում է օգտվել նաեւ մասնավոր հատվածը եւ որին կարողանում է բավարարել մասնավոր հատվածը։ Եվ սա աշխատանք է շարունակական եւ երկարատև աշխատանք է, որի ուղղությամբ նաեւ մենք աշխատում ենք կառավարության հետ։ Նաեւ օգնում ենք տեսնել խնդիրներ, ինչպես նշեցի, հնարավորությունները բավական շատ են նաեւ այն հնարավորությունները, որոնք թույլ են տալիս զարգացնել արհեստական բանականության ներուժը Հայաստանում, դրանք եւ մասնավոր հատվածում կուտակված կարողություններ են, որոնք հսկայական են եւ այսքան Հայաստանի մասշտաբով այլևս կարող ենք ասել բավական մեծ են, շատ մեծ տեղ ունենք աճելու, սակայն արդեն կարող ենք բավարար համարել ավելի թրիչքային մակարդակի աճի համար։ Ինստիտուցիոնալ մեկնարկային պայմաններ ունենք եւ նաեւ նշվեց առանձին նախարարություն ունենալու առավելությունը, սակայն մյուս կողմից կարծում ենք, որ շատ ավելի մեծ քայլեր կարող ենք կիրառել այս ուղղությամբ։ Հատվածանորեն ստեղծված, բայց արդեն արկա ենթակառուցվածք, որի վրա կարող ենք կառուցել։ Եվ հանրային կառավարման ոլորտում արդեն ակնհայտորեն մենք ունենք չեմպիոն կառույցներ, որոնք օգտագործում են արհեստական բանականության տարբեր լուծումներ,
խնդիրներ լուծելու համար, մասնավորապես եւ պետեկամուտների կոմիտեն եւ ոստիկանությունը շատ ինտենսիվ օգտագործում են դրանք եւ ստեղծելով նոր կարողություններ եւ ստեղծելով լուծումներ, արդեն որոնք կիրառում են դրանք։ Մարտահրավերների մասին շատ չեմ ուզենա կանգ առնել, դրանց մասին ընդհանուր խոսվեց նաեւ իմ խոսքում, նշվեց իմ խոսքում, սակայն էկոհամակարգի մոտեցումը այն կարևոր նախադրյալներից է, որը կարծում եմ ամբողջ համայնքով կարողանանք միասին ձևավորել, որտեղ սա միայն կառավարության անելիքը չէ եւ որքան էլ կառավարությունը առաջնորդության, քաղաքականության մշակման եւ դրանց գերակայության հաղորդման գլխավոր պատասխանատուն է, սակայն մյուս կողմից պահանջում է միջգերատեսչական եւ տարբեր կողմերի մասնակցություն, որպեսզի կարողանանք այնպիսի նորարարություն, ինչպիսին վերաբերում արհեստական բանականությանը, ամբողջական ներուժով օգտագործել։ Բոլորս սիրում ենք նորարարություն, բայց շատ քչերն են ցանկանում փոխվել։ Սա այն պարադոքսներից մեկն է, որ բնորոշում է այսօր նորարարության կիրառումը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Մեր խնդիրն է փոխվել ինքներս մեզ եւ ապա պահանջել փոխվել դիմացիներից, անելով դա փոխհամագործակցային մշակույթում։ Մյուս խնդիրներից կարող ենք խոսել արդեն պանելային քննարկման ժամանակ, որը կհետևի պրեզենտացիաներին։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն Ջորոխյան, կզնա ազգային նորարարական կենտրոնը պետության եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի արդյունավետ օրինակներից է։ Կարևոր է, որ ձեր կառույցի միջոցով պետությունը քայլեր է ձեռնարկում նաեւ արհեստական բանականության զարգացման ուղղությամբ։ Այժմ ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում ենք Երևան N գիտակրթական հիմնադրամի տնօրեն պարոն Վահագն Խաչատուրյանին։ Ողջունում եմ բոլորին։ Շնորհակալություն այս միջոցառման կազմակերպման եւ հրավերի համար։ Ես կփորձեմ 10 րոպեում ներկայացնել, թե ինչ է կատարվում արհեստական բանականության ոլորտում Հայաստանում։ Ուրեմն ընդհանուր սխեման, թե ինչպես են արհեստական բանականության կամ ցանկացած այլ ոլորտում ստեղծվող գիտելիքը հասնում եւ նպաստում մարդկանց կյանքի որակի բարձրացմանը, շատ տարբեր ճանապարհներ կան, բայց պարզության համար այսպիսի սխեմա որդեգրենք այս զեկույցի համար, որ գիտական կենտրոններում կատարվում է գիտական երազողություններ եւ ստեղծվում է նոր գիտելիք, այդ գիտելիքը հետագայում մշակվում, հարմարեցվում, ավելի մանկավարժական տեսք է ստանում ու հնարավոր է լինում դասավանդել մեծ թվով մարդկանց։ Այդ մարդիկ այդ գիտելիքը ստանալով դառնում են մասնագետներ եւ գնում են ինդուստրիա, որտեղ սկսում են ստեղծել պրոդուկտներ, ստեղծել արտադրանք, որը արդեն հասնում է հասարակության լայն շերտերին եւ կիրառվում է մարդկանց կողմից։ Եվ հիմա տեսնենք, թե Հայաստանում որ этаպում ինչ է կատարվում, սկսեմ ինդուստրիայից։ Այսօր Հայաստանում գործում են ավելի քան 30 ընկերություններ, որոնք ստեղծում են պրոդուկտներ կիրառելով արհեստական բանականության մեթոդները տարբեր խորությամբ եւ տարբեր ձևաչափով։ Այս ընկերությունները աշխատում են ամենատարբեր ոլորտներում՝ ֆինանսական, առողջապահական եւ այլն։ Չթվարկեմ։ Եվս 10 առնվազն ընկերություններ, որոնք ունեն գիտելիքներ արհեստական բանականության ոլորտում եւ մատուցում են ծառայություններ այս ուղղությամբ, մասնավորապես այստեղ վերջին ամիսներին հետաքրքիր երևույթ տեղի ունեցավ այդպիսի ընկերություններից մեկը Deepcraft-ը, որը ծառայություններ էր մատուցում նախորդ ցուցակի ընկերություններից մեկին, Pixart-ին, ձեռք բերվեց Pixart-ի կողմից, Pixart-ը ուղղակի առավ այդ թիմը։ Այստեղ հարց է առաջանում, թե այս բոլոր ընկերությունների ստեղծած արտադրանքը արդյոք հասնում է Հայաստանի բնակչությանը, եւ պատասխանն է, որ հիմնականում ոչ։ Մեր գնահատականով առնվազն 95%-ը Հայաստանում ստեղծված արտադրանքի արհեստական բանականության միջոցով գլոբալ շուկային է թիրախավորում եւ որևէ առանձնահատուկ թիրախավորում չունի Հայաստանի համար, Հայաստանի սպეციფიկ չեն պրոդուկտները եւ շատ դեպքերում հայերենով էլ չեն եւ այդ մնացած 5%-ի մասին բացառության կարգով կարող ենք նշել, որի ամենամեծ կոմպոնենտը պարոն Ջորոխյանը նախորդ զեկույցում ներկայացրեց, հենց իրենց խումբն է դա անում, եւ կան մի քանի այլ կիրառություններ բանկերում, տելեկոմում եւ որոշ ընկերությունների համար մասնավոր պատվերների ձևաչափով։ Բայց ընդհանուր առմամբ Հայաստանում ստեղծվող արտադրանքի ճնշող մեծամասնությունը Հայաստանին չի ծառայում։ Հայաստանի խնդիրների համար կամ Հայաստանի բնակչությանը սպասարկելու համար պակասող բաղադրիչներից մեկը հայրենի հետ կապված տվյալների շտեմարաններն են, որի մասին նորից նախորդ
զեկուցում կարճ նշվեց, այս ուղղությամբ որոշակի աշխատանք արվել է ու այստեղ նույնպես ուզում եմ հատուկ նշել ազգային արագացման հանրային նախաձեռնություն կոչվող նախագիծը, որի շրջանակներում հսկայական ծավալի հայերեն տեքստ եւ աուդիո ինֆորմացիա է հավաքվել եւ նշվել, կան նաեւ այլ տվյալներ հիմնականում տեքստի հետ կապված, որոնք հնարավորություն են տալիս որոշակի աշխատանք անել նաեւ հայերենի համար։ Գամ կրթությանը, կրթության ոլորտում իրավիճակը հետևյալն է, վերջին տարիներին շատ կրթական կենտրոններ հասկացան այս ոլորտի պահանջարկի աճը եւ սկսեցին մասնագիտական դասընթացներ ձևավորել, մասնավորապես ԵՊՀ-ում, Սլավոնականում եւ Ֆրանսիական համալսարանում կան հատուկ մագիստրոսական ծրագրեր այս ուղղության համար, արդեն կան նաեւ բակալավրիատի ծրագրեր, նույնիսկ մի քանիսը ԵՊՀ-ում, որոնք նոր են սկսել, դրա մասին պարոն նախարարը ասաց քիչ առաջ, կան նաեւ առանձին կուրսեր եղած ծրագրերի մեջ, մասնավորապես ամերիկյան համալսարանում շատ վաղուց կա մեքենայական ուսումնման դասընթաց համակարգչային գիտությունների ծրագրում եւ իրական ասպիրանտական ծրագրեր ուղղակի չկան, հիմնականում լավ ղեկավարների բացակայության պատճառով։ Համալսարանական աշխարհից դուրս եւս բավական ակտիվ իրավիճակ է, Armenian Code Academy-ն 2017 թվականից ամեն տարի անում է բավական լայնամասշտաբ մեքենայական ուսուցման դասընթացներ, Ֆաստի կողմից 1991-ի ծրագրի շրջանակներում պարոն Օրոջյանը արդեն ասաց, ընդ որում այստեղ հատուկ շնորհակալություն այդ դասընթացի վիդեոները հրապարակելու համար, արդեն դրանք հասանելի են բոլորին։ Շատ այլ ընկերություններ չթվարկեմ կազմակերպում են բազմաթիվ փոքր կուրսեր, bootcamp-եր, տարբեր ցեպաչափերով, Թումո Labs-ը ունի հետաքրքիր նախագծեր, որոնց շրջանակներում եւս ուսանողները կարողանում են ծանոթանալ այս տեխնոլոգիաների հետ։ Եվ վերջերս եւս մեկ անվճար վիդեո դասընթաց է սկսվել YouTube-ում։ Ընդհանուր առմամբ այս ամենի արդյունքում ձևավորվել է որոշակի համայնք, կան on-line հարթակներում գործող խմբեր, որտեղ 1000-ից ավել մարդիկ կան եւ հետաքրքիր էր, որ անցած տարի կազմակերպվեց այս Datafest Երևան կոնֆերանսը, որը փորձեց հավաքել ոլորտում աշխատող մասնագետներին եւ ավելի քան 400 գրանցված մասնակից եղավ։ Այս համայնքները քիչ թե շատ ակտիվ գործում են եւ հնարավորություն է ստեղծում նորեկներին հարց ու պատասխանի ֆորմատով նոր գիտելիք ձեռք բերել նաեւ համայնքի մյուս անդամներից։ Վերջում ուզում եմ խոսել գիտության մասին, այս շղթայի ձախ սկզբնական օղակը, այստեղ երևի ամենավատ վիճակն է համեմատած մյուս ոլորտների հետ։ Ես այս սլայդում հավաքել եմ վերջին տարիներին Հայաստանից տպագրված մեքենայական ուսուցման ոլորտի գիտական աշխատանքները, որոնք տպագրվել են լավագույն ամսագրերում ոլորտի, դրանք ընդամենը 6-ն են, որոնց կեսը այս կամ այն չափով կապված են Երևանանի մեր խմբի հետ։ Համեմատության համար ասեմ, որ մեր գործընկերներից հրայրը, ով 4-րդ կուրսի ասպիրանտ է Հարավային Կալիֆոռնիայի համալսարանում, ինքը եւս ունի մոտավորապես նույնքան հոդված, ինչքան արտադրել է ամբողջ Հայաստանը վերջին տարիներին։ Այս ուղղությամբ իրավիճակը շտկելու հետ կապված մի քանի քայլեր են կատարվում, որոնց վրա կուզեմ ձեր ուշադրությունը հրավիրել։ Գիտության կոմիտեն 20 թվականից սկսեց գրանտեր հենց արհեստական բանականության ուղղությամբ, որը կարծում եմ շատ ճիշտ քայլ է, սակայն դրա բյուջեն, որքան էլ բավարարում է քիչ թե շատ աշխատող խմբերին Հայաստանում ֆինանսավորելու համար, բավարար չէ այդ խմբերը մեծացնելու եւ հատկապես արտասահմանից նոր մարդիկ բերելու համար։ Ֆաստը advanced ծրագրի մասին խոսվեց արդեն, սա եւս շատ ճիշտ ձևաչափ է, որը սակայն էլի ունի բյուջեի խնդիրներ, այս բյուջեով նորից հնարավոր չի կամ գրեթե հնարավոր չի մեծ քանակի մասնագետներ բերել դրսից։ Մենք Երևանում նորից շարունակում ենք հենց այս տարի արդեն 3 նոր ուղղությամբ սկսում ենք դրսի ղեկավարներին կապել Հայաստանում աշխատող ուսանողների հետ։ Մենք ուսանողներին վերցնում ենք աշխատանքի, աշխատավարձ ենք տալիս եւ հնարավորություն ենք տալիս լրիվ դրույքով աշխատել արտասահմանում ղեկավարի հետ։ Pixar-ը ամերիկյան համալսարանում AI Lab ստեղծեց, CRISP-ը հայտարարեց, որ ԵՊՀ-ում նմանատիպ մի բան կստեղծի։ Սրանք դրական զարգացումներ են, բայց չափազանց դանդաղ։
Լուծումների մասին, որ առաջարկում եմ եւ հրավիրում եմ քննարկման, համատաբար պարզ լուծումը հետեւյալն է, որ բոլոր Հայաստանում գործող բուհերը եւ գիտական կազմակերպությունները թիրախավորեն եւ անհատապես կապվեն մեր այն հայրենակիցների հետ, որոնք աշխարհի տարբեր երկրներում աշխատում են այս ուղղությամբ եւ նրանց հրավերներ անեն, աշխատանքի առաջարկներ անեն եւ փորձեն այդ մարդկանց ներգրավել։ Կարծում եմ սա չափազանց կարեւոր եւ ինչ որ առումով իրատեսական հնարավորություն է այս մարդկանց մի մասը գուցե եւ դեմ չեն լինի իրենց կարիերայի հաջորդ փուլերը անցկացնել Հայաստանում լավ հնարավորության դեպքում եւ այստեղ պետք է իրոք անհատական մակարդակով կոնտակտ։ Այս ուղղությամբ կարեւոր է ասել, որ շուտով գիտության կոմիտեն նախատեսում է վերաբնակեցման դրամաշնորհ տրամադրել այն գիտնականներին, որոնք փորձում են կամ ցանկություն ունեն տեղափոխվել Հայաստան, ու կարծում եմ, որ մեր բուհերը եւ այլ կառույցները կարող են այդ գրանտին ի հավելումն իրենց առաջարկները անել եւ նորից ակտիվորեն աշխատել այս մարդկանց հետ, ոչ թե ուղղակի հայտարարություն դնել ինչ-որ կայքում, այլ անձամբ կապվել եւ փորձել հասկանալ, թե ինչ է պակասում, որ այս մարդիկ տեղափոխվեն Հայաստան եւ իրենց թիմերը հավաքեն։ Էլ ավելի համապարփակ եւ խորը լուծում կարող է լինել ուղղակի լուրջ գիտական ինստիտուտի ստեղծումը, որը նույնպես կարելի է կազմակերպել այլ երկրներում գործող հայազգի պրոֆեսորների օգնությամբ։ Սա ավելի մեծ բյուջեներ է պահանջում, մեր հաշվարկով տարեկան $2.5 միլիոն բյուջեով հնարավոր է կազմակերպել 4-5 պրոֆեսորի եւ դրանց համապատասխան պոստդոկների եւ ասպիրանտների նորմալ աշխատանքը Հայաստանում եւ սա այսպեսի խոստումը, այսպես ասած, այսպեսի բյուջեի խոստում, եթե մենք կարողանանք հաղորդել մեր այլ երկրներում աշխատող գործընկերներին, դրա շուրջ հնարավոր կլինի շատ մեծ քանակի որակյալ մարդկային ռեսուրս հավաքել։ Այսքանը, շնորհակալություն, եթե վերջին երկու ուղղություններով կան մտքեր այսօր եւ ապագայում պատրաստ եմ քննարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն Խաչատրյան, հետաքրքիր առաջարկների եւ ներկայացման համար։ Հուսով ենք, որ դուք նույնպես կմիանաք համաժողովի արդյունքում ձևավորված կայուն զարգացման շրջանակին։ Այժմ ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում ենք Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի զարգացման գծով տնօրեն պարոն Բեկոր Փափազյանին։ What it says. Today I'm going to present an illustrative example, I could say, that drives the point about what kind of planning process, what kind of strategic approach to planning in this field would be appropriate for Armenia. In recent years, in the last 2 years, there's a new emerging phenomenon in machine learning, which is the rise of these massive models, which are general purpose and which are trained on much larger data sets than previously. And I apologize if my talk will be a little technical, but I think the specificity will illustrate the point